Hearts. Արմինյոս Անի Գևորքյան, բավականին հետաքրքիր պատկեր է։ Մի քիչ բարձր, խնդրեմ։ Բավականին հետաքրքիր պատկեր է ստացվել, հա, երկրորդ ուժի հետ կապված։ Մենք տեսնում ենք, որ Մասիս Սմայլյանը նախագահական ընտրություններում երկրորդ տեղում է, բայց խորհրդարանական ընտրություններում նրա կողմից գլխավորած կուսակցությունը երյակում էլ չկա, չնայած որ Դաշինք է ստեյության, երկու մանդատ այս պայդրությամբ նախնական հաշվարկներով կարող են ունենալ։ Այս առումով ինչ կասեք, և արդյոք կարող ենք ասել, որ Մասիս Սմայլյանի ձայները ըստ էության Սամվել Բաբայանի ձայներն են։ Դուք ես ուզում պատասխանել, ձեր պատասխանը։ Ես ընդհանուր դիտարկում կանեմ կապված այն ընտրակարգի հետ, որ Արցախում առաջ անգամ այն իրականացվում, կիրառվում, ես որևէ մեկնաբանություն չեմ կարող տալ ոչ որպես դիտորդ, ոչ եղած տվյալների համար, թե որ ձայները ումն են և ինչ հիմքով են, և կարծում եմ մեր դիտորդական առաքելության ծավալները այնպիսին են եղել, որ մեծ հաշվով այդ հնարություն չեն տեսնել ամփոփել ամբողջ Արցախի համար նման գնահատականներ տալու առումով, բայց մենք պետք է հիշենք այն փաստը, որ Արցախում առաջին անգամ ընտրություն են իրականացում և նախագահական, և խորհրդարանական։ 8 տարի Արցախում նախագահական ընտրություններ տեղի չեն ունեցել, սահմանադրությունը փոփոխվել, և այդ սահմանադրությամբ նախատեսվել էր 1 օրը, նույն օրը ընտրություններ անցկացնել երկու մարմինների ձևավորման առումով, և ես կարծում եմ, որ ապագայի համար արցախցիները այստեղ մտածելու և նպատակահարմարության, դրա նպատակահարմարության շուրջ քննարկումներ ծավալելու հարց կա, որովհետև սա մի փորձ է, որ շատ քիչ երկրներում է հանդիպում, և դրա նպատակահարմարությունը թե ընտրությունների արդյունքների, թե մարմինների ձևավորման և քաղաքացիների քաղաքական նախապատմությունը ձևակերպելու հնարավորություն տալու առումով խնդրարություն։ Ես ասեմ, ոչ, իրա Մասիս Սմայլյանի ձայները Մասիս Սմայլյանի ձայներն են, Արայիկ Հարությունյանի ձայները իրանն են, Վիտալի Բալասանյանին իրանն են, ամեն մեկ իր ձայներն ունի։ Այդ նույն տրամաբանությամբ կարելի է հարցնել, ասել, իսկ ես լրատվամիջոցը, որ հարց ա տալի, իրա հարցն ա տալիս, թե չգիտեմ, իրա հետ աշխատող որևից է մեկու։ Որևից է մեկի, քաղաքացին գլխավորած կուսակցությունը չեմ լսում, կներեք, Սամվել Բաբայանի կողմից գլխավորած կուսակցությունը ըստ էության երկրորդն է, եթե փնտրեք տրամաբանությունը կգտնեք։ Չէ, ես չեմ ասում տրամաբանություն չկա ձեր հարցի մեջ, և ինչպես նաև չի կարելի ասել, որ իմ վերած համեմատության մեջ տրամաբանություն չկա, իհարկե կա այդ տրամաբանությունը, բայց քաղաքացին առավել ևս, եթե մենք խոսում ենք 26.4%-ի մասին, սա հազարավոր մարդկանց մասին է խոսքը գնում, գնացել և ընտրել է Մասիս Սմայլյանի։ Մենք ստեղ գտնվելու հատ ժամանակ ես քաղաքացիների հետ ուղակի զրուցել եմ և հարցրել եմ, թե ում են ընտրում։ Ես տեսել եմ մարդկանց, որոնք կոնկրետ համակրանք ունեն այս կամ այն թեկնածուի հետ կապված, իսկ այդ մնացածը, գիտեք ինչ, կարծում եմ քաղաքական հետագա վերադասավորումների և քաղաքական միգուցե միավորումների համար քաղաքական գործիչների գործընթաց է, որը որ քաղաքացուն հաճախ շրջանցում է։